Ապաշխարության խորհուրդը հաստատվեց մեր կյանքում, որպեսզի մարդը վերագտնի իր աստվածային նմանությունը, որը արտաքսումից հետո անկում էր ապրել։ Ապաշխարություն հունարենից թարգմանությամբ նշանակում է վերականգնել, վերագտնել քո նախնական կերպարը, որ դու ունեցել ես։ Եվ ապաշխարությունը այդ իսկ պատճառով մեր կյանքում հաստատվեց, որպեսզի մարդը կարողանա վերագտնել իր նախնական կերպարը, աստվածային նմանությունը։ Եվ ապաշխարությունը մեկ օրով չի լինում, այլ ապաշխարությունը մի ողջ կյանքի ընթացք է։ Պարզ օրինակով, երբ որ լույսից մարդը մտնում է խավար մութ սենյակ և սկսում է իր աչքերը սովորել այդ խավարին, սկսում է նաև տեսնել իրերը, այդպես նաև ապաշխարության ընթացքն է։ Երբ որ մարդը ապաշխարության ճանապարհին է լինում, քայլ առ քայլ, երբ որ առաջանում է հոգևոր կյանքի մեջ, սկսում է իր հոգու մեջ տեսնել նաև այն ծածկված մեղքերը, որոնցից ցանկանում է ազատագրվել։ Ապաշխարությունը ինչու է կարևոր մեր կյանքում, որպեսզի մենք լիարժեք կարողանանք ապրել այս իրականության մեջ և աստվածային նմանությունը, որ ունենք յուրաքանչյուրս, մեր հոգին մաքրվի և կարողանանք Աստծո ներկայությունը վայելել։ Ապաշխարությունը մեկ օրով չի լինի, այլ ամեն անգամ խոստովանություն է պետք, և խոստովանահայրը դա օծյալ հոգևորականն է, երբ որ մարդը գնում է իր խոստովանահոր մոտ և իր մեղքերը խոստովանում է, և արձակման շնորը միայն ունի քահանան, Աստծո կամքով տրված։ Եկեղեցու հայրերը ապաշխարության օրեր հաստատել են, և մեծի պահոց շրջանն է, իսնակած պակն է, ունենք շաբաթապակեր և ուրապակեր։ Մենք ամեն անգամ այդ շրջանի մեջ մուտք գործելով ոչ թե պետք է անցնենք շրջանը և վերադառնանք նորից մեր առօրյական կյանքին, այլ պետք է դա լինի մեզ վերագտնելու շրջան, մեր հոգևոր կյանքը վերականգնելու և այլևս անցյալ կյանքին չանդրադառնալու։ Ապաշխարությունը մեզ օգնում է, որ մենք մաքրագործվենք բոլոր մեղքերից։ Ավետարանում Հովհանես Մկրտիչը Հիսուս Քրիստոսի գալուստից առաջ մարդկությանը ապաշխարության պատվեր տվեց։ Մենք այս պատվերի համաձայն նաև պետք է այսօր էլ ապրենք, սպասենք Տիրոջ Գալստյանը ամեն օր և ամեն վարկյան։ Որպես քրիստոնյաներ մեր կյանքում կարողանանք ձերբազատվենք չար սովորություններից և լինենք պարզունակ մարդիկ, և մեր հոգու զուրալությունը կարտացոլվի արդեն մեր աչքերի մեջ։ Ապաշխարությունը յուրաքանչյուր անձի համար անհրաժեշտ է, որովհետև մարդը մեղանչական է, և մարդը պետք է կարողանա Աստծո խոսքի համաձայն ապրել, եթե ինքը իրեն համարում է, որ Աստծո զավակ է, և ապաշխարությունը կարող ենք նմանեցնել, երբ որ հիվանդը գնում է բժշկի, և բժիշկը իրեն նշանակումներ է կատարում, և մարդը այդ դեղորայքը ժամերով ընդունում է, որպես իր համար ռեժիմ, որպես իր առողջությանը հետևի և առողջ լինի։ Այդպես նաև ապաշխարությունն է մարդու կյանքում, քրիստոնյայի կյանքում։ Պետք է աղոթքով անցկացնի, պետք է Աստծո խոսքը իր ամենօրյա ուղեկիցը լինի, և ամենից կարևորը պետք է ինքը ճաշակի Տիրոջ մարմինը, որը մեր հոգու և մեր մարմնի բժշկության համար յուրաքանչյուր Սուրբ Պատարագի բաշխվում է, և ապաշխարության շրջանը վերանորոգման հոգևոր բժշկության շրջան լինի, և յուրաքանչյուր մարդ գիտակցի, որ ինքը այդ ընթացքով պետք է ապրի։ Բայց
չվերադառնա նախկին կյանքին, այլ գտնի իր նոր կյանքը, որը Աստծով է, որը Տիրոջով է, եւ այդ կյանքը մշտապես իր հոգուն խաղաղություն կբերի, խավարից ձերբազատվի եւ խոստովանությունը, ինչպես որ նշեցի, պարբերաբար պետք է լինի, որովհետեւ շատ հաճախ մարդը մոռանում է խոստովանել այն մեղքերը, որոնք կատարել է, ընթացքում հիշում է եւ այդ խոստովանությունը իր մաքրագործման համար է։ Եվ կարողանանք յուրաքանչյուրս ապաշխարության ճանապարով միշտ անցնել եւ զերծ մնալ մարդկային այն տկարություններից, որ չարը մատուցում է եւ մարդն է ընտրում վերցնել, թե ոչ։ Սուրբ գրքի խոսքի համաձայն ապրել, պատվիրանների համաձայն ապրել եւ կարողանանք, ինչպես որ Տեր Հիսուս է ասում ավետարանում, մեր աչքի գերանը տեսնել եւ ոչ թե մեր եղբոր աչքի շուղը, եւ վերականգնենք մեր հոգեոր կյանքը, որպեսզի ունենանք լիարժեք մարդկային կյանք, Աստծո նմանությունը մեր մեջ պահելով։